Ինչից է սկսվում բուժայցելուի խնդրի լուծման ճիշտ ուղին, իհարկե ճիշտ ախտորոշումից։ Այս առումով միայն մասնագետի նախնական եզրակացությունը դեռ բավական չէ հուսահատվելու համար։ Այն հաստատվում կամ հերկվում է Սլավմետ բժշկական կենտրոնի ախտորոշիչ լաբորատորիայի մանրակրկիտ հետազոտությունների արդյունքում։ Ճշգրիտ հետազոտություններն ու փորձառու մասնագետների եզրակացությունները հնարավորություն են տալիս կազմելու բուժայցելուի խնդրի վերաբերյալ առավել նպատակահարմար ու արդյունավետ բուժման պլան։ Սլավմետ բժշկական կենտրոնի կլինիկա ախտորոշիչ լաբորատորիան հագեցած է միջազգային ճանաչում ունեցող նորագույն գերժամանակակից լրիվ ավտոմատ սարքավորումներով, որոնք հնարավորություն են տալիս իրականացնել լայնածավալ հետազոտություններ, իսկ որակի բազմաստիճան հսկողությունը օգնում է պահպանել այդ հետազոտությունների որակի խստագույն չափորոշիչները։ Լաբորատորիայում իրականացվում են բոլոր տեսակի կենսանմուշների, արյան, մեզի, հյուսվածքային հեղուկների, քերուկների, արտազատուկների կլինիկական հետազոտություններ, արյան կենսաքիմիական, իմունոլոգիական, շրջաբանական, մակարդելիության հետազոտություններ, սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաների հետազոտություն, ինչպես նաև բջջաբանական, ալերգիոլոգիական և բակտերիոլոգիական հետազոտություններ։ Կենտրոնում արյան կլինիկական հետազոտությունը կատարվում է ճապոնական հայտնի Sysmex 5 տարբերակման վերլուծիչով, որը օգտագործելով ընդամենը 20 միկրոլիտր երակային կամ պերիֆերիկ արյուն, 2-ից 3 րոպեում հնարավորություն է տալիս համակարգչային մշակման ենթարկել արյան 26 անալիտիկ և հաշվարկային ցուցանիշ, ներկայացնելով դրանց ինչպես թվային, այնպես էլ գրաֆիկական պատկերները։ Արյան կենսաքիմիական և իմունոլոգիական հետազոտությունները իրականացվում են շուկայում ոչ պակաս հայտնի շվեյցարական կոբաս 111 և կոբաս 411 լրիվ ավտոմատ սարքավորումներով, որոնց բացառիկությունը նաև աշխատանքի մեթոդն է, որը ապահովում է արդյունքների ճշգրտությունը և հուսալիությունը։ Կատարում ենք արյան 30 և ավելի կենսաքիմիական ցուցանիշի և իմունոլոգիական 85 ցուցանիշի հետազոտություններ առնվազն 10 ոլորտներից, որոնցից անպայման պետք է նշել վահանաձև գեղձի, ենթաստամոքսային գեղձի, մակերիկամների հորմոնների, ձվարանների վերարտադրողական ֆունկցիայի, հղիության վաղ ախտորոշման, հղիության գենետիկական սկրինինգի, ոսկրային և ուռուցքային մարկերների, հեպատիտ B հեպատիտ C-ի, սեռական ճանապարհով փոխանցվող տարբեր ինֆեկցիաների, հակամարմինների քանակական հետազոտությունները։ Արյան մակարդելիության հետազոտությունները իրականացվում է ֆրանսիական Start 4 սարքի միջոցով, որն այսօր համարվում է արյան մակարդուկի ձևավորման ժամանակի չափման ճշգրտության ոսկե էտալոն։ Այս սարքավորումները հնարավորություն են տալիս հետազոտություններն իրականացնելու փակ թեստ համակարգով, փորձանմուշների ոչ կոնտակտային խառնիչով, որով բացառվում է նմուշների խաչաձև ախտոտման հնարավորությունը, նաև հնարավորություն տալով ապահովելու արդյունքների ճշգրտություն և հավաստիություն։ Սլավմետ բժշկական կենտրոնում իրականացում են նաև տարբեր կենսանմուշների բջջաբանական հետազոտություններ, որոնք իրենց որակով չեն զիջում միջազգային չափորոշիչներին։ Կատարվում են նաև ներվիրահատական բջջաբանական հետազոտություններ, որոնց նպատակն է վիճելի ախտորոշման դեպքում պարզել ախտաբանական պրոցեսի բնույթը, տարածվածությունը, մետաստազների առկայությունը, իսկ օրգանի պահպանողական վիրահատությունների ժամանակ մասնահատման սահմանների համարժեքությունը։ Սլավմետ բժշկական կենտրոնի լաբորատորիան երաշխավորում է բոլոր կատարվող հետազոտությունների ճշգրտությունը և հուսալիությունը, սկսած պրեանալիտիկայից մինչև արդյունքների մասնագիտական մեկնաբանումը։ Աշխատանքներն իրականացվում են ամենասեղմ ժամկետներում։ Դրամադրվում են նաև արդյունքների էլեկտրոնային տարբերակներ։ Այստեղ աշխատում են համապատասխան գիտելիք ունեցող և անհրաժեշտ վերապատրաստումներ անցած փորձառու մասնագետներ, անհրաժեշտության դեպքում տրամադրելով խորհրդատվական աջակցություն։ Վստահեք ձեր և ձեր ընտանիքի առողջությունը մեր փորձառու մասնագետներին։ Սլավմետ բժշկական կենտրոն, Բաղրամյան պողոտա, 3-րդ նրբանցք, 4-2, հեռախոս 85-58, Սլավմետ, ձեր առողջության բանաձևը։